Ցայքերոստան կերության եթերում Մեդինֆոյի հերթական թողարկումն է բարև ձեզ։ Այսօր տաղավարում հյուրընկալել ենք Ամասիայի առողջության կենտրոնի տնօրենի ժամանակավոր պաշտոնակատար Գևորգ Նիկողոսյանին։ Բարև ձեզ, բժիշկ։ Շնորհակալ ենք, որ ընդունեցիք մեր հրավերը։ Ես էլ եմ շնորհակալ։ Դուք մասնագիտությամբ նաև էնդոկրինոլոգ եք։ Այո, եւ մենք այսօր կզրուցենք հիմնականում էնդոկրին հիվանդությունների մասին։ Ներկայացնենք, թե էնդոկրին հիվանդություններից առավել շատ որոնք են տարածված։ Էնդոկրին հիվանդություններից ընդհանրապես թե աշխարհում, թե Հայաստանում տարածված շաքարային դիաբետն է իր երկու տիպերով, ու կան ենթատիպեր, որոնք էլ որ մեր մոտ չեն ախտորոշվում։ Տիպ 1, տիպ 2, 90-10% հարաբերակցությամբ 90% բաժին են գնում տիպ 2 դիաբետին, 10% տիպ 1-ին։ Կան արդյոք կանխարգելիչ միջոցներ, որոնց կիրառման դեպքում, ասենք, չգիտեմ, կարող է հնարավոր լինի շաքարային դիաբետից խուսափել։ Տիպ 1-ի պարագայում ցավոք չկա, տիպ 2 դիաբետի պարագայում կանխարգելիչ չէ, բայց կարելի է դիաբետի զարգանալը ինչ-ինչ չափով, ինչ որ չափով հետ գցել, այսինքն ավելի ուշ զարգանա, քանի որ եթե կա գենետիկ նախատրամադրվածություն, եթե հիվանդությունը պետք է զարգանա, ուրեմն կարելի ընդամենը մի քիչ ուշացնել հիվանդության զարգացումը, այդ կարելի անել առողջ ապրելակերպով, նորմալ ֆիզիկական ակտիվությամբ, հավելյալ քաշից ազատվելով ու նորմալ սնվելով, առողջ սնվելով։ Այսինքն այստեղ գենետիկականը եւս գենետիկ նախատրամադրվածությունը միանշանակ ունի կապ, ունի նշանակություն հիվանդության զարգացման համար։ Այ դուք նշեցիք դիաբետի առաջին եւ երկրորդ տիպեր։ Մի փոքր բացատրենք մեր հեռուստադիտողներին, թե ո՞րն է դրանց տարբերությունը։ Այսինքն դրանք իրարից ինչով են տարբեր։ Տիպ 1-ը հիմնականում զարգանում է մինչեւ 30 տարեկան անձանց մոտ, կին տղամարդ հարաբերակցություն տոկոսային չկա, հիմնականում հավասար, այսինքն սեռից կախված չէ, զարգանում է հիմնականում աուտոիմուն պատճառով, այսինքն օրգանիզմի իմունիտետը սեպական բետա բջիջները, այսինքն ինսուլին արտադրող բջիջները ճանաչում է ինչ-ինչ պատճառներով որպես օտար։ Տիպ 1-ի պարագայում ինսուլինի բացարձակ բավարարություն է զարգանում, այսինքն տվյալ մարդու հիվանդի օրգանիզմը ինսուլին ընդհանրապես չի արտադրում կամ արտադրած քանակը բավարար չէ օրգանիզմի պահանջները բավարարելու համար։ Իսկ տիպ 2-ի պարագայում տիպ 2-ը կարող է ձևավորվել նորմալ ինսուլինի մակարդակի պարագայում, այսինքն կա նորմալ ինսուլինի մակարդակ կամ նույնիսկ նորմայից ավել է օրգանիզմը արտադրում ինսուլին, բայց ամեն դեպքում ձևավորվում է տիպ 2 դիաբետը։ Հիմնականում ինչով է պայմանավորված այդ ինսուլինի ցածր մակարդակը օրգանիզմում։ Դա ինչ որ հիվանդության հետևանք է, թե հիմնականում ինչով է պայմանավորվում դուք մասնագետներդ։ Ուրեմն տարբեր վարկածներ կա, հիմնական ու ամենամեծ վարկածը առաջնահերթ այդ աուտոիմուն պրոցեսը ինչ-ինչ վիրուսային ինֆեկցիայի հետևանքով առաջացող է։ Այսինքն տվյալ վիրուսի գենետիկ կոդն ու բետա բջիջների գենետիկ կոդը համընկնում են իրար, նույնն իսկ օրգանիզմի մեջ չկա իմունիտետի կողմից այդ սվոյ ճուժոյ համակարգը, այսինքն տվյալ գենետիկ կոդի տակ սաղ միանշանակ նույնն են։ Ինչ ախտանշանների դրսևորման դեպքում է, որ պացիենտը դիմում է բժշկին շաքարային դիաբետ ունենալու մասին է խոսքը, այսինքն ախտանշանները որոնք են եւ դրանք հիմնականում որ տարիքային շեմում են, մինչեւ 30 տարեկանն է տիպ 1-ի պարագայում, հիմնականում բժշկի դիմում են կտրուկ քաշի անկումից մինչև 10-15 կիլոգրամ մեկ ամսվա կամ 20 օրվա ընթացքում, ծառավի անհագ զգացում, հաջախամիզություն, գիշերամիզություն, ոչ թե ենուրես, այլ գիշերը հաջախագի արթնանալ միզելու համար, այդ տիպ 1-ի պարագայում։ Եթե երեխաների շրջանում է, հիմնականում դիմում են ճիշտվակրության հետ կապված, մտածելով որ երեխայի մոտ կա ճիշտվակրություն քաշի անկման հետ կապված, այսինքն պատճառը ճիշտվակրությունն է, բայց հայտնաբերվում է դիաբետ, այդ տիպ 1-ի պարագայում։ Տիպ 2-ի պարագայում տիպ 2-ը հայտնաբերվում է համեմատաբար ավելի ուշ, այսինքն հիվանդության զարգանալուց նույնիսկ 4-5 տարի հետո։ Համարվում է դա գաղտնի շրջան։
Ոչ թե գաղտնի շրջան, հիվանդությունը զարգանում է համեմատած տիպ 1-ի ավելի մեղմ, ավելի աստիճանաբար, ու հիվանդների օրգանիզմը սկսում է հարմարվել, այսինքն ցանկացած փոփոխության։ Հիվանդը չի զգում ինչ-որդ կտարբերություն, եթե չկա գլյուկոզայի մակարդակի կտրուկ տատանում։ Այսինքն, եթե պացիենտը ամենամյա կամ վեցամսյա հետազոտություններ անցնի, հնարավոր է այդ տիպ երկրորդի, հա, վաղ հայտնաբերել։ Տիպ երկրորդը կամ տիպ երկրորդին նախորդող գլյուկոզայի տոլերանտության խանգարումը, այսինքն այդ որն է, ունենք գլյուկոզայի բարձր մակարդակ, մինչև 10, 11, 12 մմ լիտրում, և դրան զուգահեռ ունենք նաև ինսուլինի բարձր մակարդակ, ու հիմնականում այդ խնդիրը լինում է քաշի ավելցուկ կամ ճարբակալում ունեցող մարդկանց մոտ։ Եվ այսինքն, որքան վաղ է հայտնաբերվում հիվանդությունը, որքան վաղ է հայտնաբերվում, անկան ավելի հեշտ է կոմպենսացնել, կարգավորել, այսինքն եթե կապված է քաշի ավելցուկի հետ, կարելի է քաշը բերել նորմայի մեջ, ու եղել են դեպքեր, որ պացիենտը նույնիսկ հաբերի կարիք չի ունեցել, զուտ մենակ քաշի անգումով գլիկեմիայի մակարդակը կարգավորվել է։ Իսկ հնարավոր է այս դեպքում, չգիտեմ, իսպար վերանա, թե եթե արդեն օրգանիզմում այդ հակումը կա։ Իսպար վերացում չեմ կարող ասել, բայց եթե օրգանիզմում կա արդեն նման խնդիր, ուշ թե շուտ ինքը պետք է ձևավորվի, ու ցանկալի է իշքան ուշ ձևավորվի հիվանդությունը, այնքան ավելի լավ, իսկ այդ ուշ ձևավորվելը արդեն տվյալ պարագայում կախված է հիվանդից։ Հիմնականում ինչ բուժական մեթոդներ եք կիրառում։ Ուժական մեթոդները տիպ 1-ի պարագայում միանշանակ ինսուլինն է, ուրիշ տարբերակ չկա այս պահին աշխարհում։ Նախնականը դեղորայքայինը չէ, այսինքն միանգամից ինսուլինի են անցնում, քանի որ բացարձակ անբավարարություն է ձևավորվում ինսուլինի արտադրության, ուրիշ տարբերակ չկա, միակ տարբերակը ինսուլինի ներարկումներն են, հաբիտար տեսքով ինսուլիններ չունենք, փորձարարական մեթոդներ կա ցողունային բջիջների փոխպատվաստում պետաբջիջների, բայց հենց որ փորձարարման շրջանում են, այսինքն վիրահատության առումով եւս քայլեր արվում են, քայլեր արվում են, բայց հենց որ փորձարարման շրջանում են, ու միանշանակ պատասխան չկա, կան խումբ, որոնց մոտ դրական տեղաշարժ կա, կա խումբ, որ փոփոխություն չկա ընդհանրապես, ու կա հակառակը, բացական տեղաշարժով, իսկ տիպ 2-ի պարագայում արդեն կախված հիվանդի վիճակից, լաբորատոր անալիզների տվյալներից, տարբեր խմբերի տեղորայքեր կան, տեղահաբեր, ու եթե տեղահաբերի հետ կապված կամ օրգանիզմի առանձնատկությունից կապված չկա օգուտ, չկա էֆեկտ, այսինքն գլիկեմիայի մակարդակը նորմայի մեջ չի պահվում, միանշանակ ինսուլինը պատրաստ է օգնելու։ Շատ են լինում դեպքեր, երբ արդեն բարդացված վիճակում են գալիս բժշկի։ Հիմնականում բարդացած գալիս են, այսինքն հիմնականում հենց այդպես էլ գալիս։ Հիմնականում հենց այդպես էլ գալիս են։ Տիպ 1-ի պարագայում հիվանդները հասնում են հիվանդանոց պրեկոմատոս, կոմատոս կամ ծայրահեղ ծանր վիճակում, կետոացիդոզը ձևավորված, իսկ տիպ 2-ի պարագայում ինչ-ինչ այլ պատճառներով դիմում են բժշկի, ու հայտնաբերվում է դիաբետ։ Արդյոք համապատասխանում է իրականությանը այն ստեղծված մտահոգությունը, որ եթե տարապում է շաքարային դիաբետով, այս դեպքում պացիենտի վրա առաջացած յուրաքանչյուր վերք կամ, չգիտեմ, այդ տիպի ինչ-որ, հա, վիճակներ, չէ, վերքի լավացումը առաջնահերթ վերքի լավացումը կախված է տվյալ օրգանիզմի առանձնահատկությունից։ Հա, դիաբետը կարող է նպաստել, թե գլյուկոզայի մակարդակը, եթե այրան մեջ բարձր է, վերքի մեջ էլ է բարձր, ինքը սննդային միջավայր է մանրէների զարգացման համար, կարող է նպաստել թարախակալման, վերքի ուշ լավանալու, բայց այդ միանշանակ չէ, եթե ունի դիաբետ, բայց դիաբետը լրիվ կոմպենսացած է, այսինքն ինսուլինով կամ տեղահաբերով հիվանդի մոտ գլիկեմիայի մակարդակը նորմայի մեջ է, վերքի չլավանալը դիաբետի հետ կապել չի կարելի։ Այ հենց այդ ձեր ասած թարախակալումը, բորբոքումները եւ այլն, հնարավոր է հանգեցնեն նրան, որ, չգիտեմ, մարդու վերջույթները ամպուտացվեն եւ այլն, եւ դա հիմնականում արդեն ամպուտացնող մասնագետները ասում են, թե դուք ունեիք շաքարային դիաբետ, ասենք այսպես է պիտի լիներ։ Չէ, այդպես է պիտի լիներ, չէ, կամ եթե պիտի լիներ, ուրեմն ցանկալի է ավելի ուշ լինի, այսինքն ուշ լինելը ինչ, էլի կախված է հիվանդից, մարդուց, այսինքն եթե ինքը երկար տարիների ընթացքում կոմպենսացած է պահում դիաբետը, նորմայի մեջ է պահում, ժամանակ առ ժամանակ հետազոտվում է,
չունի որևէ պարտություն դիաբետի զարգացած, այդ մարդու մոտ չի կարող առաջանալ վերջույթի ամպուտացիայի խնդիր։ Այսինքն, եթե անոթային հոսքի հետ կապված խնդիր չունի, որը դիաբետի համար մեկ պարտությունն է, վերքը շատ արագ կլավանա, որովհետև վերքի սնուցումը շատ լավ է, անկախ գլիկեմիայի մակարդակից, ու ամպուտացիայի խնդիրը չի առաջանա։ Այսինքն, մինչև ամպուտացիան հաստատ այդ մարդը ունեցել է այլ խնդիրներ, այսինքն վերջույթների զգացողության խանգարումներ, քայլքի խանգարում, կամ չզգալ նույնիսկ։ Այսինքն, այդ ընթացքում պետք է հետազոտվել, որ չհասնի ամպուտացիայի։ Բարձր է։ Հաջորդ հիվանդությունը տարածված վահանաձև գեղձի հետ կապված մի շարք հիվանդություններն են, որոնք ավելի շատ կհանդիպեն ձեր պրակտիկայում։ Վահանագեղձի պարագայում ի տարբերություն դիաբետի ավելի հաճախ հանդիպում են կանանց մոտ, չնայած կովիդով պայմանավորված նաև սկսել է տղամարդկանց մոտ հաճախանալ ենթասուր թիրեոիդիտների մասով, այսինքն պորպոկային պրոցեսների մասով։ Այդ հիվանդությունը իրենց ի վերջո ինչ է ներկայացնում և ինչպիսի ախտանիշների դեպքում պետք է պացիենտը գա դիմի բժշկի։ Հիմնականում դիմում են սրտխեպոցի տհաճ զգացում, հոգնածություն, քնկոտություն, կանայք նաև ցիկլի խանգարում երիտասարդ տարիքի։ Նման խնդիրներով են դիմում և հայտնաբերվում է վահանագեղձի ֆունկցիայի շեղում։ Կամ հնարավոր է նաև վահանագեղձի կառուցվածքային շեղում, ինչ որ հանգույցների առաջացում, որոնք կարող են լինել բարորակ կամ չարորակ, բայց ֆունկցիան լրիվ պահպանված։ Այսինքն վահանագեղձի ֆունկցիան նորմայի մեջ, նորմալ աշխատում է վահանագեղձը, բայց կա կառուցվածքային փոփոխություն։ Անզեն աչքով նկատելի։ Անզեն աչքով կարող է նկատվել կախված հանգույցի չափից, հնարավոր է եւ չէ։ Հետ արդեն մեզ տալիս է սոնոգրաֆիկ հետազոտությունը, հետագա քայլերը արդեն էլաստոգրաֆիա և պարագասեղային ասպիրացիոն բիոպսիա հանգույցի բնույթը պարզելու և վիրահատական բուժման ցուցում տանելու համար։ Վաղ շրջանում հայտնաբերման դեպքում հնարավոր է կանխել։ Վաղ շրջանում հայտնաբերման պարագայում, եթե ընդունենք կամ նույնիսկ չարորակ ուռուցքներ, հնարավոր է բուժել։ Հնարավոր է, որովհետև եթե միմիայն հանգույցի մակարդակում է չարորակ նորակոյացյունը, չունի տարածում, այսինքն հարակից լիմֆատիկ հանգույցներում խնդիր չկա, ինքը մենակ վահանագեղձ այդ հանգույցի մեջ է, դեռ նոր է հայտնաբերվել, հեռացվում է ամբողջ վահանագեղձը, ինչից հետո նշանակվում է ռադիոակտիվ յոդով թերապիա։ Հատկապես վահանաձև գեղձի տարբեր հիվանդությունների հետ կապված ինքնաբուժությունները շատ մեծ տարածում ունեն։ Ինչպես եք վերաբերվում որպես մասնակից։ Ինքնաբուժությունները, հա, շատ, ասում են յոդի պակաս, յոդի պակաս, յոդի ավելցուկ, բայց ես վերջի հետազոտությունները ցույց տվեցին, որ մեր երկիրը նախկինում եղել է յոդ դիֆիցիտային տարածք, բայց այս պահին Հայաստանը յոդ դիֆիցիտային տարածք չի համարվում, այսինքն յոդ դիֆիցիտով պայմանավորված խեպիպներ մենք չունենք։ Ընդհանուր առմամբ կենսապայմանները նպաստող գործոն համարվում են, թե չէ։ Նպաստող կարող է դառնալ հենց առաջնահերթ յոդի պակասը։ Առաջնահերթ յոդի պակասն է, բայց ուրիշ նպաստող պայմաններից ստրեսն է, ապրելակերպը։ Բարդացված դեպքերը հիմնականում ինչ խնդիրների են հանգեցնում։ Բարդացված դեպքերը հիմնականում լինում են չարորակի մասով, այդ արդեն պարզ է, տարածում ամբողջ օրգանիզմով, մետաստազներ, աուտոիմուն պրոցեսների պարագայում բարտացված, եթե ձևավորվել է հիպոթիրեոզ, այսինքն վահանագեղձի թեր ֆունկցիա, բարտացված դեպքեր կարելի ասել գրեթե չկա, իսկ թիրոտոքսիկոզի պարագայում, ժողովրդի ասած թունավոր զոբի պարագայում, եթե նորմալ տեղորայքային բուժում չեն ստացել, նորմալ չեն հսկվել, չեն հետևել, առաջնահերթ սրտի աշխատանքի հետ կապված խնդիրներ է առաջանում, հիվանդների հիմնական կանգատը հենց սրտի աշխատանքի հետ է կապված, հաջախասրտություն, սրտխեպոցներ, սրտի ռիթմի խանգարումներ։ Բրիժ Նիկողոսյան, մի փոքր կուզենայի նաև անդրադառնալ ամասիայի առողջության կենտրոնի մասնաշենքի հետ կապված խնդիրներին։ Ինչպիսի խնդիրներ են կենտրոնում առկա։ Բուժական մասով խնդիրներ կարելի ասել չունենք, ահագին տրական տեղաշարժ ունենք, թե լաբորատոր գործիքային հետազոտության մասով, թե հիվանդների դիմելիության մասով։ Շենքային պայմանների հետ կապված, շենքը 11 թվականին վերանորոգված շենք է, բայց ունենք խնդիր շենքի հետնամասի հետ կապված, խոնավության հետ կապված, այսինքն շենքը խոնավության մեջ է, հետնամասի հետ կապված ու երեսպատման սալիկների հետ
bazalti, masov, teca artagi, taniki cerma mecusatsman, șenkin tanuri cerma mecusatsman. Հիմնականում նորոգումներ վերջին անգամ երբ է կատարվել։ Վերջին անգամ 2011 թվականին կատարվել է հիմնանորոգում։ Շենքը ամբողջովին հիմնանորոգվել է ու տրվել է Ամսիայի առողջության կենտրոնին։ Այսինքն 10 տարի անց, հա, կրկին 10 տարի անց կրկին խնդիրները ժամանակի ընթացքում աստիճանաբար հայտ են եկել։ Հիմնականում ինչով է պայմանավորված կլիմայով Ամասյան իր ընդհանուրական բարձր է այստեղ։ Բարձր լեռնային է, խոնավությունը։ Իսկ շահագործման հանձնելուց այդ չափորոշիչները հաշվի չեն առնում։ Չգիտեմ, այդ չեմ կարող ասել։ Սպասարկման առումով ծանրաբեռնվածությունը ինչպիսին է կենտրոնի։ Սպասարկման առումով օրվա մեջ 20-ից 30 պացիենտ այդ պոլիկլինիկա դիմելու մասով, իսկ շտաբօգնության մասով Նայածուր, օրկա 4-5 կանջ, օրկա 10-12 կանջ։ Եթե նախորդիվ հետ գնանք, հա, տարիներով բավականին դժգոհություններ ունեինք շտաբօգնության մեքենաների կանջերի հետ կապված, որտեղ հասնելու հետ կապված, հիմա ոնց որ թե այդպիսի դժգոհություններ նվազել են։ Դժգոհությունները նվազել են, մեքենաները կարելի ասել գրեթե նոր են, խնդիր չունենք, բայց ուշի տեղ հասնելու հետ կապված այսպիսի պատճառաբանություն կա, զուտ շրջանի աշխարհագրության հետ կապված, այսինքն գյուղերի հեռավորության տարբերությունը մոտ 45-50 կիլոմետր է, այսինքն եթե շտաբօգնությունը գտնվում է կանչի մեջ մի գյուղում, մյուս գյուղ ֆիզիկապես հասնել շատ արագ անհնար է։ Եթե կանչերն էլ միաժամանակ են լինում։ Հա, բայց նախագիծ կա կառավարության ու նախարարության կողմից առողջապահության մշակված շտաբօգնության աշխարհագրության փոփոխության ու հնարավոր է նաև բրիգադ ավելացնելու։ Օրինակ, այս վերջի ամսվա ընթացքում եղել է մի քանի օր, երբ կարիք է եղել, արագ բրիգադը ձևավորվել, գնացել է կանչ, որովհետև հիմնական բրիգադը եղել է կանչի մեջ։ Իսկ միջամայնքային ճանապարհներով պայմանավորված են արկա խնդիրները։ Խնդիրները նաև պայմանավորված է ճանապարհների վիճակով։ Գյումրից մինչև Ամասիա ճանապարհը նորմալ ասֆալտապատ ճանապարհ է, բայց համայնքի մեջ, գյուղերի մեջ ճանապարհները բարվոք վիճակում չեն, գրունտային ճանապարհներ են։ Գրունտային ճանապարհներ, դիմացը ծմեր է։ Այդ ծմրան հետ կապված խնդիրները ևս տարբերվող են բնականաբար, ինչպիսի խնդիրներ են առաջ գալիս հատկապես։ Հիմնականում ցնապակերի հետ կապված ճանապարհների փակվելու, չնայած նորմալ աշխատում են, նորմալ բացվում են ճանապարհները, նորմալ է ծմերները։ Կարող ենք ասել, այո, որ ամեն ինչ նորմալ է։ Բայց գիշերվա կեսին, եթե հիվանդը կարիք ունենա ու ցնապուկ լինի, դա էլ խնդրի մյուս կողմն է, այսինքն կարող է մեքենան ուշանա կամ չհասնի, կապված կլիմայական պայմաններից։ Սպասարկվող բնակչությունը հիմնականում որ տարիքային խմբին են պատկանում։ Հիմնականում միջին-միջինից բարձր, հիմնական մեծ մասը իրանք են, բայց երեխաների մասով դե պլանային այդ օրացույցային պատվաստումներ, բան բոլոր երեխաները 1400-ի կարգի թիվ է երեխաների քանակը Ամասիայի շրջանում, բոլորն էլ մեր մոտ են, այսինքն երեխաների սպասարկումը լրիվ մեր մոտ է։ Պլանային պատվաստումները նորմալ են։ Պլանային պատվաստումներ, մանգաբույժի այցեր, լրիվ նորմալ ըստ օրացույցի, պատվաստումային օրացույցի։ Իսկ COVID-ի դեմ պատվաստումները ինչպես ընդունվեցին։ COVID-ի դեմ պատվաստումները կատարված է, երկու չափաբաժին ստացածները կարելի ասել գրեթե 100% են, կան նաև երրորդ չափաբաժին ստացածներ։ Ցանկությամբ թե պարտադրանքով։ Ցանկությամբ, պարտադրանքով պատվաստումներ չի կատարվում։ Իսկ հիմնականում որ խմբի ներկայացուցիչներն են, որ հիմնականում միջինից բարձր եւ տարեցներն են։ Երիտասարդության շրջանում չի։ Երիտասարդության շրջանում քյուր կարծիք կա ձևավորված, որ չիպավորում են, չգիտեմ ինչ են անում։ Պարզ է, ուզում եմ հարցս հասցնել այնտեղ, թե մեր վերոնշված հիվանդություններից շաքարային դիաբետ ունեցող հիվանդները, ինչու՞ չէ նաև վահանաձև գեղձով տարապող հիվանդները, COVID-ի բարոյն բոլոր պատվաստումները, պարտադիր պատվաստված են։
Եվ իրենց կողմից ինչպես է ընդունվեց։ Իրենք են ցանկացել պատվաստվել։ Այսինքն կա այն գիտակցական մակարդակը բնակիչների մոտ, համ գիտակցական մակարդակը, համ առողջության հանդեպ վախը ունեն դիաբետ, ունեն 50-ից բարձր տարիք, 60-ից բարձր տարիք, այսինքն ռիսկի խմբի մեջ են ու մի քանի կատեգորիաներով։ Եվ որպես մասնագետ ինչ կհորդորեիք հիմնականում էնդոկրին հիվանդություններ ունեցող պացիենտներին։ Առողջ սնունդ, առողջ ապրելակերպ, հետևել բժշկի նշանակած ցուցումներին։ Ցանկացած պարագայում, եթե կա խնդիր, դիմել բժշկի։ Նախ եւ առաջ դիմել բժշկի, որովհետեւ այո։ Ու եթե կա քաշի ավելցուկ, ազատվել հավելյալ քաշից։ Հավելյալ քաշը, քաշի ավելցուկն ու ճարպակալումը ոչ միայն էնդոկրին բազմաթիվ հիվանդությունների պատճառ են։ Եղավ, շնորհակալություն բժիշկ Նիկողոսյան շատ հետաքրքիր զրույցի համար։ Իսկ ես ձեզ հիշեցնեմ, որ այսօր Մեդինֆոյի տաղավարում հյուրընկալել էինք Ամասիայի առողջության կենտրոնի տնօրենի ժամանակավոր պաշտոնակատար Գևորգ Նիկողոսյանին։ Հետևեք բժշկի ցուցումներին և եղեք առողջ։ Կհանդիպենք։